սկսենք կան ես ուրեմն ես ճարտարապետ եմ ինքս մասնագետ չամ ավարտել Երևանի պետական ճարտարապետական եւ շինարարական համալսարանի բակալավոր Bachelor of Arts եւ շարունակում եմ Master-ի եւ դից կողքից էլ աշխատում եմ Ես երկու մաստերություն եմ 22-ում ավարտել եմ անգլերեն ուսուցիչ դառնալ, հետո գնացել եմ մյուզիկ եւ մեդիայում սովորել։ Բայց Հայաստանից վերջերս զբաղվել եմ մեդիայի բանով, որ սուպերստարնայի պրոդյուսերն եմ։ Ես էլ դենտիստ եմ լինում այս տարի, ավարտում եմ պետական բժշկական համալսարանը, հուսով որ ալբոմը, որ ինչպես ինձ ուրախ present եք անում, նույն ձև էլ դիպլոմս present եք ունիսեն ու տեսնեմ, հետո երևի պետք է major շարունակեմ տեսնեմ, շատ ուրախ եմ Անդրեյը միշտ հետ եմ խոսում, որ մեր համար սա, որ սկսեցինք, սկզբում մենք առաջին մեր համերգը 2006 թվականի դեկտեմբերին եղավ 8 երգ, ու մենք չգիտեինք, որ սա երևի առաջի եւ վերջին համերգը կարող լիներ, կարող էր սկիզբ լիներ, որ եղավ երկրորդ տարբերակը, եղավ սկիզբ մեր համար, այսինքն դարձակակները համերգից հետո, հետո երկրորդ համերգին ինչքան ժողովուրդ լցվեց, ու տենց մեր համար լոցը հոբին դարավ չոր լուրջ բան, հիմա նույն ձև մեր մտկերում, այսինքն սա մեր համար հոբի է, որը ասենք ես այսօր եմ մտածում, որ չեմ կարող Beautify-ի թողնել, որտեղ ինչ որ ընտանիքի ընտանիքա դառը մեր համար, տխրում ես ինչ որ բան, եթե պատահում այն, իրան դի լավ պարզ, դե ամեն մեկ իրան միշտ պահել ենք, հիմա ուզում են լինենք MTV-ի մրցանակակիր, թե լինենք Grammy Award, հիմա որ մեկա, թե high show business-ը մեզ գնահատի, հիմա որ մեկա, մեր համար կարևոր հենց այս տեղում, եթե մենք նվակում ենք ու մեկ քանի հոգի մարդ մեզ զիրո գնահատում, հիմա իհարկե շատ են մեծացել ցամաններ, ինձ համար դա կարևոր եւ մենք անել ենք այդ ամենը։ Կողքից էլ մասնագիտություն կանենք։ Միջայլոց MTV-ն սկսել է մեր կլիպ ցույց տալ։ Այդ Արմեն ու Ռասմա 3 տարի առաջ որ նվագեցինք իրար հետ։ Այդ ժամանակ մեկ մեզ եթե ասեր, երբ տարուց MTV-ն մեկ լինել։ Ինչ մեր ես ասում եմ։ Հատկապես Հայաստանից, այսինք Հայաստանից չի եղել որ երբում որ MTV ասնի։ Մեզ համար դա ուղղակի բան ասենք, որոշանքից մի անգամից բան ենք արտաստապվում ենք, ասում ենք, ով լավ է։ Հետո որ չատ ուղարկել էին, անենք անենք I can't believe it, it's unbelievable, ճիշտ ասում։ Դե իրոք ասենք, մենք ինչում ես կատակով ասում, անդրե մի օր MTV-ս ես կանենք, դկա պատկերս ես, որ խոսարնեց ու տենց, կո համար ուղարկի։ Ամեն երաժշտի երազանքը դա և իրոք սա մեր համար լավ սկիզբ է երևի թե։ Ինձ քեսին առավոտ զանգել է, ինձ Արմեն ինձ քեսին շատ չէ, բոտ մանը պատա է, ոնց այնսում ինչ է լա, ասմա բան MTV screenshot ու վարկել եմ համար։ Չի կնում, դասի վստած դասամիջոց են ամ թրանդուս, նա է, նա որ իր, տենց պահել ենք ամպրել, նա է։ Դե քանի որ ընդհանուր պրոյեկտի պրոդյուսերն էի, ահագին բաներ փոխեցի այդտեղ, ուզում էի ինչքան կարելի հասնել եվրոպական ստանդարտի շոուն, երկերի ընտրության, շոուի, լույսերի, բանի, ամեն ինչ, ձայնային հատկապես, դեռ եթե լայվ ծրագրեր եք նայում տարբեր կանալներով, ոչ մեկ այդ ձայնի պարզություն չկա, որ շանթի սուպերստարում կար, շատ հետաքրքիր 6 ամիս էր, բայց շատ դժվար, ես շաբաթ 7 օր աշխատում էի, մեծ թիմի հետ էի աշխատում, մոտ 60 հոկանոս թիմի հետ, ու ահագին Beautify-ի գործերի հետ ընկավ, բայց երեխեքը լավ հասկացան, որ այսինքն պետք է արվեր դա, որոշ կողմերից օգնեց Beautify-ին, որովհետև մեր երկերը հնչեց այդ ծրագրի միջոցով, ինպես որ ընդհանրապես ահագին բան սովորեցի, շատ լավ է, գոհ եմ, որ արել եմ։ Facebook-ում հիմնականում ծանոթանալ ձեր իշխանը Facebook-ում եւ մոդիկի չֆե, մոդիկի չֆե, մոդիկի դա ամենի ժամանակ ովքեր անցանոթ լինի մտնում ու ասում են ասենք աջելեզը որ ծես սիրում են ձեր երկերը շատ է պատ, այս վերջերս շատ է պատ է
Ամերիկայում էլ եղավ, Ամերիկայի միացյալ նահանգներում ենք զարվոցել էին։ Երկ հոգի հատն է շատ կար։ Ես Ամերիկան վիզայի համերգն էի գնացել, վիզա խումբը գիտեք, ու շատ հետաքրքիր էր, մի քանի օր եկել էին իմ հետ նկարվում էին մեր խմբի գիտեին, ու մնացած զարմացած նայում սուկ ուղ էին, ինչպես ինձ հետ նկարվում, ու կան մարդիկ, որ իսկապես խումբի սիրում, կան մարդիկ, որ բաբշե չեն լսել մեր մասին, ու մի հատ տղա եկավ նրան, ասեց ես քեզ չգիտեմ, ուղղակի որ նկարում են, վստահ հետո կճանաչեմ, կասեմ վայ ափսոս չնկարվեցի։ Behind the happy mask, this bowler, like, ah, get this, and shot end, and it's banas, or a care mark to your effect, and once we'll just go out, it's shun, and it's all shut, I'm sure. And this word hearts in scope is shun, go, but that's fine. Go, I said, word of the kitchen, I'm sure. Ուրեմն հայ ֆանատի ցանկանում եմ որ միշտ սենց ակտիվ լինեն որտեվ հայ ֆանատից լավ աշխարհում ինձ թվում է չկա ցանկացած խումբ ցանկացած երկիչ զգացել այս բանը ցանկանում եմ հայ ֆանատ շարունակի մարդկանց ներկայացնել լիքը հայկական նկուղային արվեստ որտեվ դա շատ կարևոր է որտեվ հայ հերոստատեսությունները մեծ մասամբ այդ հնարավորություն չեն տալի մարդկանց, ձեր նման սայթերն են, որ այդ բանը անում են, շատ շնորհակալ ենք ձեզ այդ։ Հայ ֆանատ եղիր պրոֆեսիոնալ և յունիկ, ինչպես կասեմ, մերսի։